Thank you. Hey. You might want to give American girls here. Let's go to the high school. Thank you. Thank you.
հայկական երաժշտություն, հայկական ժողովրդական երգ, որը կոչվում է երազ, ես լսեցի միանուշ ձայն, բայց ջազային բնորոշ հատկություններով. Thank you.
I read it. Okay. Thank you.
Спасибо. Дорогая. Thank you.
կնվագեմ մի շատ հին երաժշտություն, որը քաշում է Իրինադա Սոնիշնեի դանդի։ Ուզերեք է դամ երաժշտություն, Գլեն Միլլերի երաժշտությունը դեք իմ մեկնարկում։
Nakarchuk. Did not inch in the wagon shall not be children. Latin American, yes. Thank you.
Ես հիմա կնվագեմ իտալական երաժշտություն, այսինքն այն ինչ որ երգում էր Ֆրենկ Սինատրան, գիտեք, նաև առանցում կլինի հայկական երաժշտություն, որը գրել է Ավոյ, Ավոյ, գիտեք, հայտնի է, ինքը հայտնի սիգար սարքով է Ամերիկայում, Դոմինիկան տարածքում բան, և երաժիշտա, և Yeah, no idea. Thank you.
Congratulations. Thank you.
Ագիմ հայկական։ Thank you.
Ես կանոս ժամանակ փակվեց։